Գրականություն 9-րդ դասարան Հայկ և Բել կրճատումներով Հայկի ապսնաբության մասին Այս հայկը վայելչակազմ էր, թիկնավետ, գեղագանգուր մազերով, վառվռուն աչքերով, հաստ բազուկներով։ Սա քաջ և երևելի հանդիսացավ հսկաների մեջ դիմադրող այն բոլորին, ովքեր ձեռք էին բարձրացնում բոլոր հսկաների և դյուցազունների վրա տիրապետելու։ Սա խրոխտանալով ձեռք բարձրացրեց Բելի բռնավորության դեմ այն ժամանակ, երբ մարդկային ազգը սփռվում, տարածվում էր բոլոր երկրի լայնության վրա, բազմաբող հսկաների, անչափ կատաղիների և ուժավորների մեջ, որովհետև այս ժամանակ ամեն մի մարդ խելագարված սուր նկերոշ կողն էր կոխում, ձգտում էին մեկը մյուսի վրա տիրելու և Բելին պատահմամբ հաջողվեց բռնանալ և բոլոր երկիրը գրավել։ Հայկը չկամենալով նրան հնազանդվել, Բաբելոնում արամանյակ որդի ծնելուց հետո չվեց դեպի Արարատի երկիրը, որ գտնվում էր հյուսիսային կողմերում, իր որդիներով, դուստրերով և որդիների որդիներով, որ զորավոր մարդիկ էին, թվով մոտ 300 հոգի և ուրիշ ընդոցիներով, նրան հարած երկրորդներով և բոլոր տունտեղով։ Գնում բնակվում է մի լեռան ստորոտում, դաշտավայր տեղում, որտեղ ապրում էին սակավաթիվ մարդիկ, սկզբում ցրվածներից։ Հայկը, նրանց իրեն հնազանդեցնելով, այնտեղ կալվածում շինում է բնակության տուն և տալիս է ժառանգություն Կադմոսին, Արամանյակի որդուն։ Սա արդարացնում է ասված անգիր հին զրույցները։ Իսկ ինքն իր մնացած մարդկանցով և տունտեղով շարժվում է դեպի հյուսիս-արևմուտք և գալիս բնակվում է մի բարձրավանդակ դաշտում և այս լեռնադաշտի անունը կոչվում է Հարք, այսինքն թե այստեղ բնակվողները հայեր են, Թորգոմի տան սերնդի։ Շինում է և մի գյուղ, որի անունով կոչվում է Հայկաշեն։ Այստեղ էլ պատմության մեջ հիշվում է, թե այս դաշտի հարավային կողմում մի երկայնանիստ լեռան մոտ սկզբից ապրելիս են եղել բազմաթիվ մարդիկ, ովքեր կամովին հնազանդվել են դյուցազնին, այս էլ արդարացնում է ասված անգիր զրույցները։ Պատերազմի և Բելի մահվան մասին Տիտանյան Բելն իր թագավորությունն ամենքի վրա հաստատեց, ապա իր որդիներից մեկին հավատարիմ մարդկանց հետ ուղարկեց հյուսիսի կողմը, Հայկի մոտ, որ նա հնազանդության գա և խաղաղությամբ ապրի։ Դու ցուրտ սառնամանիքների մեջ բնակվեցիր, ասում է, սակայն տաքացրու և մեղմացրու քո հպարտ բնավորության ցուրտ սառնությունը և ինձ հնազանդելով խաղաղ ապրիր, որտեղ որ կհաջես իմ երկրում բնակության տեղ ընտրել։ Հայկը Բելի պատգամավորներին ետ է դարձնում, խստությամբ պատասխանելով, ուղարկած պատգամավորները վերադառնում են Բաբելոն։ Այն ժամանակ Տիտանյան Բելը զորք էր ժողովում նրա դեմ և հետևակ զորքի մեծ մազմությամբ գալիս հասնում է հյուսիս, Արարատի երկիրը։ Կադմոսի տան մոտ Կադմոսը փախուստ է տալիս Հայկի մոտ, իրենից առաջ արագագնաց մարդիկ ուղարկելով։ Իմացած եղիր, ասում է, ով մեծը դյուցազունների մեջ, որ Բելը դիմում գալիս է քո վրա հավերժական քաջերով և երկնադես հասակով մրցող հսկաներով։ Եվ ես լսելով, որ նա մոտեցել է իմ տանը, փախա և ահա տագնապած գալիս եմ քեզ մոտ, ուրեմն շտապիր մտածել, ինչ որ անելու ես։ Իսկ Բելը հանդուգն ու անճոռնի ամբոխի զորությամբ, ինչպես մի հեղեղ, որ զայրիվայրից ներքև է վիժում, շտապում էր հասնել Հայկի բնակության սահմանները, վստահ լինելով զորավոր մարդկանց քաջության և ուժի վրա։ Այս ժամանակ ուշիմ և խոհեմ հսկան, գեղագանգուր մազերով, վառվռուն աչքերով, շտապով հավաքում է իր որդիներին և թոռներին, քաջ և աղեղնավոր մարդկանց, թվով շատ նվազ և ուրիշ մարդկանց, որ ձեռքի տակ ուներ, գնում հասնում է մի ծովակի ափ, որի ջրերն աղի են և մանր ձկներով հարուստ, և իր զորքերը կանչելով ասում է նրանց. «Երբ մենք դուրս կգանք Բելի ամբոխի դեմ, աշխատենք այն տեղին պատահել, որտեղ կանգնած կլինի Բելը քաջերի խուռն բազմության մեջ, որպեսզի կամ մեռնենք և մեր ախը Բելի ծառայության տակ ընկնի, կամ մեր մատների հաջողությունը նրա վրա ցույց տանք, նրա ամբոխը ցրվի և մենք հաղթություն տանենք»։ Եվ ամբողջ ասպարեզների դեմ առաջ անցնելով հասնում են բարձրագույն լեռների միջև մի դաշտաձև տեղ, և ջրերի հոսանքի աջ կողմում բարձրավանդակի վրա, ամուր դիրք գրավելով, գլուխները վեր բարձրացնելով, տեսնում են Բելի բազմաթիվ ամբոխի անկարգ հրոսակը, որ հանդուգն հարձակումով ցիությամբ վազվզում էին երկրի երեսի վրա, իսկ ինքը՝ Բելը,
մեծ ամբոխով հանդարտ կանգնած էր ջրի ձախ կողմում մի բլրակի վրա։ Իբրև դիտանոցում Հայկը ճանաչեց սպառազինված ջոկատի խումբը, որտեղ Բելը մի քանի ընտիր և սպառազինված մարդկանցով ամբոխի առաջն էր անցել, և երկար տարածություն կար նրա և ամբոխի միջև։ Նա կրում էր եզրանշաններ ունեցող երկաթե գլխանոց, թիկունքի և լանջի վրա պղնձե տախտակներ, սրունքների և թևերի վրա պահպանակներ, մեջքին կապել էր գոտի, որի ձախ կողմից կախված էր երկսայրի սույրը, աջ ձեռքում բռնել էր հսկայական նիզակը, իսկ ձախում՝ վահան, նրա աջ և ձախ կողմում ընտիր զորականներ էին։ Հայկը, տեսնելով պինդ սպառազինված Տիտանյանին և նրա աջ ու ձախ կողմի ընտիր մարդկանց, կանգնեցնում է Արամանյակի երկու եղբայրներով աջ կողմը, Կադմոսին իր ուրիշ երկու որդիներով ձախ կողմը, որովհետև աղեղ և սուր գործածելով մեծ կորովի մարդիկ էին։ Ինքը կանգնեց առջևից և մյուս բազմությունը կանգնեցրեց իր ետևում, դասավորեց մոտավորապես եռանկյունաձև և հանդարտ առաջ շարժվեց։ Երբ երկու կողմի հսկաներն իրար մոտեցան, երկրի վրա ահագին դղրդյուն բարձրացրեցին իրենց գրոհներով և իրար վրա ահ ու սարսափ գցեցին իրենց հարձակումների ձևերով։ Այնտեղ երկու կողմից ոչ սակավ հաղթանդամ մարդիկ սրի բերանի հանդիպելով թավալվում ընկնում էին գետին ու կռիվն անորոշ էր մնում, երկու կողմերն էլ անպարտելի մնալով։ Այս անսպասելի, տարակուսական դիպվածը տեսնելով, Տիտանյան արքան զարհուրեց և ետ քաշվելով սկսեց բարձրանալ այն բոլորը, որտեղից իջել էր, որովհետև մտածում էր ամբոխի մեջ ամրանալ, մինչև բոլոր զորքը հասնի, որպեսզի երկրորդ անգամ ճակատամարտ տա։ Աղեղնավոր Հայկն այս բանը տեսնելով իրեն առաջ է նետում, մոտ է հասնում արքային, պինդ քաշում է լայնալի ճաղեղը, երեքթևյան նետը դիպցնում է նրա կրծքի տախտակին և սլաքը շեշտակի թափ անցնելով նրա թիկունքի միջով գետին է խրվում։ Այս կերպով գոռոզացած Տիտանյանը կործանվում, ընկնում է գետին և շունչը փչում, իսկ ամբոխն այս մեծ քաջությունը տեսնելով փախչում է, ամեն մեկն իր երեսը դարձրած կողմը։ Բայց ճակատամարտի տեղը շենացնում դարձնում է դասակերտ և անունը դնում է Հայկ հաղթական պատերազմի պատճառով։ Սրանից գավառն էլ մինչև այժմ կոչվում է Հայոց ձոր, իսկ այն բլուրը, որտեղ Բելն ընկավ, քաջ զորականների հետ Հայկը կոչեց Գերեզմանք, որին այժմ ասում են Գերեզմանակ։ Բայց Բելի դիակը դեղերով զմռսելով Հայկը հրամայում է տանել հարկ և թաղել մի բարձրավանդակ տեղում, ի տես իր կանանց և որդիների, իսկ մեր աշխարհը մեր նախնիի Հայկի անունով կոչվում է Հայկ։ Հայկից սերված ցեղերի և զավակների մասին և թե նրանցից յուրաքանչյուրն ինչ գործեց։ Սրանից հետո Հայկը դառնում է բնակության տեղը։ Իր Կադմոս թոռանը շատ բան է պարգևում պատերազմի ավարտից և անվանի մարդիկ իր ընդօծիներից։ Նրան հրամայում է իր առաջին տանը բնակություն հաստատել, իսկ ինքը գնում դադարում է հարկ կոչված դաշտում։ Սա տարիներ ապրելով մեռնում է, ամբողջ ազգը հանձնելով իր արամանյակ որդուն։ Սա իր եղբայրներից երկուսին՝ Խոռին և Մանավազին, իրենց բոլոր ախով թողնում է հարկ կոչված տեղում, ինչպես նաև Մանավազի որդուն Բազին։ Սրանցից Մանավազը ժառանգում է հարքը, իսկ նրա որդին՝ Բազը, ժառանգում է Աղի ծովի արևմտյան, հյուսիսային ափերը և գավառն ու ծովը կոչում է իր անունով։ Ասում են, որ սրանցից են առաջ եկել Մանավազյան և Բզնունյաց նահապետությունները, նաև Որդունի կոչվածը, որոնք վերջերս Սուր Տրդատից հետո մեկը մյուսին ոչնչացրին պատերազմով, իսկ Խոռը բազմում է հյուսիսային կողմերում, շներ է հիմնում և ասում են, որ նրանից սկսած մինչև այժմ շարունակվում է խորխորունիների ցեղի մեծ նախարարությունը, քաջ և անվանի մարդիկ, որոնք այժմ էլ մեր ժամանակ երևելի են։ Իսկ Արամանյակը բոլոր բազմությունն առնելով չվում է դեպի հյուսիս-արևելք և գնում իջնում է մի դաշտավայր, որ բարձրագագաթ լեռներով շրջապատված, որի միջով մի կարկաչասահ գետ էր անցնում։